տեսարաններ նկարելով վերման ենթարկեցին, Նիկոլ Փաշինյանը չնայած երեք ասում է, որ չի տեսել այդ տեսարանները, չնայած շատերի խոսքով ոչ թե չի տեսել, այլ հենց ինքն է նկարել այս ամենը, եւ 2 ամսով կանոնավորեցի, իսկ 3 էլ հայտնի դարձավ, որ Արեգտաս Մանուկյանին են 2 ամսով կանոնավորել, խնդրեմ։ Նախ եկեք անկեղծ լինենք, իհարկե բոլորն են տեսել այդ տեսարանները, հնարավոր չէ չտեսնել, այն էլ այն քաղաքական մրցակցի, ում ձայների շնորհիվ նա կարողացել է համենայն դեպս այդ նկարչությունը իրականացնել, այսինքն մենք ունենք մի իրավիճակ, որ քաղաքական պայքարից հետո արձանագրվել է մի այնպիսի պատկեր, որը չէր կարող արձանագրվել, եթե Գագիկ Ծառուկյանը չմասնակցեր այդ ընտրություններին, չձեռք բերեր այդ ձայները եւ այդ ձայները հետագայում չբաշխվեին այն ուժերի միջև, ովքեր որ այս պայդրությամբ ըստ այդ որոշման անցել են խորհրդարան։ Այսինքն մենք ակնհայտ հասկանում ենք, որ քաղաքական մրցակցին, որին ինքը ցիտել է բազմաթիվ անգամ նախընտրական քարոզարշավի ընթացքում եւ սպառնացել է, հայտարարել է, որ այդ իր քաղաքական մրցակցի նկատմամբ ինչպիսի գործողություններ նա պետք է անի, իրականացնի, ես չեմ հավատում, որ նա չի տեսել այդ տեսարանը, որը նկարահանվել էր հենց իրավապահ մարմինների կողմից Գագիկ Ծառուկյանին այդ ժամանակ ձերբակալելու, նրա նկատմամբ այդպիսի հարկադրանքի միջոցներ, նրա գազանանոցում պահվող գազանների նկատմամբ այդպիսի հարկադրանքի միջոցներ կիրառելու, այո, տեսարանները հնարավոր չէ տեսած չլիներ Նիկոլ Փաշինյանը, ես նրան չեմ հավատում, որովհետև Նիկոլ Փաշինյանը հիշում եք, եթե ինքը համարձակվում է կամ ցանկություն ունի զանգահարելու օրինակ մարդկանց ճշտելու նրանց ինչ որ վճարումները էլեկտրոէներգիայի հետ կապված եւ այլն, չեմ պատկերացնում, որ նա հետաքրքրված չլիներ, թե ինչպես են հարկադրանքի միջոցներ կիրառել գազանների եւ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ։ Այսինքն այստեղ մենք գործ ունենք ոչ անկեղծ հայտարարության հետ։ Հիմա այդ տեսարանները բոլորը տեսան, իհարկե, եւ շնորհակալություն մի կողմից էր, իհարկե ցանկալի չէր մարդուն տեսնել այդպիսի նվաստացված վիճակում եւ այդպիսի բռնություն գործադրելու պայմաններում, այդ թվում նաեւ կենթանիներին մենք չպետք է տեսնեինք այդպիսի վիճակում, որոնցից մեկը նաեւ սատկեց, այսինքն անկում ապրեց, բայց մենք չգիտենք որն էր, այսինքն ենթադրում ենք պատճառները, քննություն պետք է կատարվի, բայց հաստատ համոզված ենք, որ այդ կենթանիներին, եթե այդտեղից չտեղափոխեին, կենթանիներից մեկը հաստատ կշարունակեր կենթանի մնալ, այլ ոչ թե անկում կապրեր։ Հիմա շնորհակալություն, որ այդ տեսարանները դուք եք նկարել, դուք ցուցադրեցիք, այդ տեսարանները ուղղակի ապացույցներ են իրավապահ մարմինների ապօրինի գործողությունների վերաբերյալ։ Նախ կիրառվել է ոչ իրավաչափ եւ ոչ համաչափ ուժ վերման ենթարկելու ժամանակահատվածում Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, որի մասին հենց Անահիտ Մանասյանը, մարդու իրավունքների պաշտպանը, նաև ինքը հայտարարություն տարածեց։ Այսինքն դուք տեսարանները նկարահանեցիք, ցուցադրեցիք եւ ինքներդ այդ ապացույցների մասին ապացույցները ցույց տվեցիք հանրությանը եւ այդ ապացույցների ներքո դուք ինքներդ վաղը մյուս օր նստելու եք մեղադրյալի աթոռին եւ ստանալու եք արժանի պատիժ։ Սա անթույլատրելի է, եթե նույնիսկ անձը ինչ որ հանցագործության մեջ կասկածվում է, իսկ տվյալ դեպքում ես հասկացա, որ գործընթացը հետեւյալն է եղել, ազատության մեջ գտնվող մեղադրյալին դատարան տանելու համար ձերբակալությունը, սա հատուկ կարգավորում է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով։ Այս պարագայում բացարձակ պետք չէր մարդուն
շղթայել կամ մարդու նկատմամբ այդպիսի բռնություն գործադրել եւ այդ մեթոդով նրան տանել դատարան։ Բացարձակ դրա կարիքը չի եղել։ Եթե գային առաջարկեին Գագիկ Ծառուկյանին գնալ դատարան, Գագիկ Ծառուկյանը առանց որևիցե խնդիր հարուցելու կգնար իրենց հետ դատարան, այսինքն դա էլ է կոչվում արգելանքի տակ գտնվել, բայց առանց բռնության եւ ոչ իրավաչափ եւ համաչափ ուժի կիրառման եւ առանց ավելորդ այդպիսի քաշքշուկների եւ տեսարանների, բայց պարզվում է, որ ոչ։ Ուրեմն ես արդեն իսկ հենց այդ օրը, որ այդ ամեն ինչը ես ինքս էլ ծանոթացա այդ ամենի հետ, այդ տեսաձայնագրությունների հետ, ես ինքս ներկայացրեցի հաղորդում հանցանքի մասին, հիշատակելով Հայաստանի Հանրապետության համապատասխան քրեական օրենսգրքի հոդվածները։ Այստեղ կա կենդանիների նկատմամբ ահավոր վատ վերաբերմունքի հանցակազմ, այդ թվում նաև պաշտոնական դիրքի չարաշահում եւ լիազորությունների անցում կապված կենդանիների հետ։ Ենթադրենք, կենդանիները ճանաչվել էին իրեղեն ապացույց։ Կենդանին դա կենդանի է, այսինքն նա պետք է ստանա խնամք, պետք է ունենա հատուկ ապրուստի տարածք, պետք է ունենա հատուկ սննդակարգի հետ կապված ռեժիմ, որը ապահովում է տվյալ պայմաններում այն նրա տերը, ով այս պահին իր այդ ամբողջ հարցերը հոգում է։ Տվյալ պարագայում այդ տերը, այդ տարածքում գտնվող սեփականատերն էր եւ այդ տարածքի նաեւ խնամքը հոգացող նաեւ այլ ծառայողներն էին։ Հիմա երբ դու իրեղեն ապացույց ես ճանաչել, ապա բացարձակ պետք չէր այդ կենդանիներին միջամտության միջոցով թմրեցնել, հետո տեղափոխել մի այլ տարածք, որը կոչվում է Երևան քաղաքի գազանանոց։ Նախ մենք ինչ գիտենք այդ գազանանոցում համապատասխան խնամք հոգացող ծառայողներ գոյություն ունեն, թե չունեն։ Երկրորդը, ով է թույլ տվել ձեզ միջամտություն իրականացնել կենդանու նկատմամբ առանց համապատասխան մասնագետի եւ փորձագետի որոշման։ Այսինքն դուք եթե մեկի նկատմամբ կատարում եք որևիցե միջամտություն, դրա թույլտվությունը անհրաժեշտ է եւ կենդանու նկատմամբ եւ մարդու նկատմամբ։ Կենդանիների նկատմամբ միջամտությունը եղել է թմրանյութերի ներարկման միջոցով։ Այսինքն նյութ է ներարկվել, որից հետո կենդանիներից մեկը էգ արյուծը անկում է ապրել, անկել է։ Սա ինչ է նշանակում, որ այդ միջամտությունը չէր կարելի թույլ տալ, որովհետև դրա համար նախ չի եղել անհրաժեշտություն, այսինքն կարող էին նույն այդ կենդանիներին ի պահ տային, հենց նույն տարածքում հատուկ սահմանված կարգով պետք չէր կենդանիներին տեղափոխել եւ նույնիսկ այդ տեղափոխման համար պետք է լիներ մասնագիտական կարծիք եւ որոշում։ Արդյոք կարելի է այդ կենդանիներին ընդհանրապես տեղափոխել։ Արդյոք կարելի է այդ կենդանիներին մինչև տեղափոխումը ինչ որ միջամտություն կատարել։ Այս որոշումները չունենալով քննիչները եւ հատուկ ինչ որ խմբեր, այն էին, թե ովքեր էին, ներխուժում են մասնավոր տարածք, մասնավոր սեփականությունը վերցնում են եւ տեղափոխում են, որի ընթացքում այդ սեփականությունը փաստորեն ոչնչանում է։ Մենք այսրան ենք ականատես։ Կենդանիները այս պահի դրությամբ դրանք լինեն ընտանի կենդանիներ, այլ կենդանիներ, անասուններ, ունեն տերեր եւ այս պարագայում այդ տերը հանդիսանում էր Գագիկ Ծառուկյանը եւ այդ տիրոջից այդ կարգով վերցնելը իհարկե ապօրինի էր, հետեւաբար այս ապօրինությանը նույնպես պետք է տրվի քրեա իրավական գնահատական։ Հաջորդը անցնեմ ես Արեգնազի կալանավորմանը, իհարկե սա այս խայտառակ փաստերից մեկն է,
Անցյալ տարի իմ երկու պաշտպանյալներին, ավելի շուտ 3 կին արմատներին, սկզբից Լիլիթ Աղեկյանին, ապա նաև Լիաննային եւ նրա փոքրիկին, հիշում եք Ջուլիային, կալանավորեցին։ Նրանք անցկացրեցին որոշ ժամանակ Աբովյան քրեակատարողական հիմնարկում։ Լիլիթ Աղեկյանի կալանքը այդ 1 ամսյա վերաքննիչ դատարանը ճանաչեց ոչ իրավաչափ։ Լիաննային ազատ արձակեցին շուրջ 5 օր անց, Լիաննային եւ նրա փոքրիկին, այն դեպքում, երբ արկա եղավ Մարդու իրավունքների եվրոպական դատարանից որոշում, եւ Լիաննան ստիպված 1 օր անցկացնելով Աբովյան քրեակատարողական հիմնարկում հայտնվեց իր փոքրիկի հետ հիվանդանոցում։ Այսինքն երեխան այդ պայմաններից, այդ մեկուսարանի պայմաններից այնպիսի հիվանդություն ձեռք բերեց աղիների հետ կապված, որ հայտնվեց հիվանդանոցում։ Նրանց ազատ արձակեցին։ Հիմա մենք ունենք դեպք արդեն Արեգնազի հետ կապված, որը իհարկե անթույլատրելի է, որովհետև որևիցե հիմք նրան Աբովյան քրեակատարողական հիմնարկում տեղավորելու համար գոյություն չունի։ Բացի այդ, նա ունի նաև անչափահաս երեխա եւ ընդհանրապես երեխաներ ունի, որոնցից մեկը անչափահաս է։ Այս պարագայում օրենսդիրը ունի տարբերակված մոտեցում եւ նաեւ տարբերակված հնարավորություններ։ Օրինակ, ինչու չի կիրառվել այդ դատավորը, որ այդ կալանքի որոշումը կայացրել է։ Հարգելի դատավոր, ինչու չես կիրառել, օրինակ, տնային կալանք այդ խափաման միջոցը։ Ես հարց ունեմ ձեզ։ Ինչու ես նրա նկատմամբ կիրառել կալանավորում խափաման միջոց, որը նա պետք է կրի Աբովյան քրեակատարողական հիմնարկում։ Ես համոզված եմ, սա ոչ իրավաչափ եւ ոչ համաչափ խափաման միջոց է, եւ դրա նպատակը ոչ թե քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված առաքելությունը իրականացնելու համար է, այլ նրա համար է, որպեսզի վախի մթնոլորտ տարածեն հատկապես կանանց շրջանում։ Այս իշխանությունը հատկապես թիրախավորել է կանանց կին արմատին եւ հիմա տղաներից, տղամարդկանցից արդեն անցել է թիրախավորման հենց կանանց, այն կանանց, ովքեր իրենք քաղաքականապես հատկապես նաև ակտիվ են եւ այդ քաղաքական ձայնը նրանք փորձում են լռեցնել։ Ես կարող եմ այսպես բնորոշել Արեգնազի կալանավորումը։ Իհարկե սա անթույլատրելի է եւ այս ուղղությամբ ես կարծում եմ, ես նաև կոչ եմ անում կանանց, որովհետև Արեգնազը այս տարվա կին ծիծեռնակն է, բայց դրանից հետո լինելու են, եթե մենք լռենք, մենք չաջակցենք, մենք այս ապօրինության դեմ չպայքարենք, լինելու են այլ մարդիկ, այլ կալանավորներ եւ այլ դատապարտյալներ, ովքեր ցանկացել են օգտվել խոսքի ազատությունից, ովքեր իրենց քաղաքական տեսակետները եւ կարծիքները չեն թաքցրել եւ հրապարակել են։ Արեգնազը այդ հրապարակողներից մեկն էր։ Նա վարում էր հաղորդում, նա ակտիվ քաղաքական գործընթացների մեջ ներգրաված էր։ Նա Բարգավաճ Հայաստանի ցուցակով առաջադրվել էր որպես падգամավորի թեկնածու։ Այսինքն այս կարգավիճակի անձին հանրությանը իրանք այդպես են ներկայացնում են, այս կարգավիճակի եթե անձի նկատմամբ մենք կարող ենք կիրառել այսպիսի խափաման միջոց ազատազրկման ձևով, ապա այն մնացած մարդկանց նկատմամբ, ովքեր կցանկանան խոսել, բա նրանց ինչ կանենք։ Այս համեմատության մեջ վախի մթնոլորտ է տարածում այսօրվա գործող իշխանությունը։ Իհարկե սա ավելի զարգացում կապրի, եթե մենք սրա դեմը չառնենք։ Այս ստալինյան ռեժիմը, որը գործել է ժամանակին, նա չի խնայել ոչ կին, ոչ երեխա, եկել են ամուսնու հետևից, ամուսինը տանը չի եղել, կնոջն ու երեխային են տարել։ Սա ծրագրված, այսինքն իրենք ունեն վախի մթնոլորտ տարածելու հատուկ ծրագիր եւ դա իրականացնում են։ Հետեւաբար կոչս է բոլոր կանանցով առնվազն այն որ կանայք կային, որ կեղծ հեղափոխությանը մասնակցում էին, իրենց երեխաների սայլակներով դուրս էին եկել, բայց հիմա մենք ոչ թե կեղծ հեղափոխության ներքո պետք է բարձրաձայնենք հարցը, այլ իրապես համախմբման ներքո
եւ իրապես ասենք հասարակական քաղաքական խոսք դատապարտող եւ դեմը առնենք այս ապօրինությունների, որովհետեւ հիմա արդեն լծվել են կանանց թիրախավորման եւ նայում ենք այս ձերբակալությունները, կալանավորումները եւ բնակարանի խուզարկությունները, մենք հասկանում ենք, որ արդեն իսկ ընտրված է ոչ թե այն անհատ տղամարդը, ով ցանկացել էր ինչ-որ քաղաքականությամբ զբաղվել կամ ինչ-որ հայտարարություններ անել, այլ ընտրվել են բոլորի ընտանիքները, ամեն անգամ խուզարկություն իրականացնելուց մտնում են ընտանիքի մասնավոր տարածք, որտեղ ապրում են նրանց երեխաները, անչափահաս երեխաները, կանայք, տարեցները եւ այդ տարեց մարդկանց ներկայությամբ իրականացնում են այնպիսի խուզարկություններ, որոնք ընդհանրապես ոչ պիտանի են, ոչ ինչ-որ նպատակային նշանակություն ունեն վարույթն իրականացնող մարմնի համար, ուղղակի ներխուժում են այդ մասկաներով եւ սևազգեստ այդ տղամարդիկ հատուկ զինված ինչ-որ հագուստներով եւ պարագաներով, որպեսզի տարածեն վախի մթնոլորտը, սրա համար է այդ ամենը արվում, այսքանը